Համաչափ եք առաջադրումների, դուք վերջապես ինչ եք որոշել, առաջադրվում եք նախընտրական այսպես ցուցակի համար, թե ոչ, ինչ որոշում եք կայացրել։ Չեմ առաջադրվել։ Ինչու՞։ Տարբեր են պատճառները։ Ես ցանկանում եմ նախապատմություն ասել մի փոքր։ Ընդհանուր առմամբ երևի թե շատերը գիտեն, որ ես մասնագիտությամբ ճարտարագետ եմ եւ իմ ամբողջ կենսագրության ընթացքում աշխատել եմ Հայաստանում տնտեսական զարգացման ուղղություններով, տարբեր երկրների հետ միջազգային մեծ պրոյեկտներ եմ բերել Հայաստան գործընկերներիս հետ եւ իհարկե իմ կենսագրության ընթացքում զբաղվել եմ քաղաքական գործունեությամբ եւ դրա հիմնական մղող ուժը այն է եղել, որ Հայաստանում պարբերաբար ընտրություններ են կեղծվել եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը չի արտահայտվել եւ ինքս շատ լինելով նաեւ պատասխանատու եւ ակտիվ քաղաքացի մշտապես մասնակցել եմ քաղաքական միջոցառումների։ Ինքս հիմա հասարակական կազմակերպության քաղաքացիական նախաձեռնության անդամ եմ եղել, հասարակական կազմակերպություն ենք հիմնադրել, որի առաջին հիմնադիր ղեկավարը եղել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հաջորդը ես եմ ընտրվել եւ ղեկավարել, դրանից հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիր վարչության անդամ եմ ընտրվել եւ Հայաստանում տեղի է ունեցել 2018 թվականի հեղափոխությունը, որից հետո ունենալով նաեւ պատասխանատվություն քաղաքական առումով, ինձ առաջարկվել է զբաղեցնել այն ժամանակ կապի, տրանսպորտի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության նախարարի պաշտոնը։ Սկզբում եղել եմ առաջին փոխնախարարը, որովհետև կոալիցիոն գործընկերներից մեկին էինք տվել նախարարի պաշտոնը, այնուհետև նախարարի պաշտոնն եմ զբաղեցրել, իրականացրել եմ տրանսպորտի նախարարության բավականին լուրջ ռեֆորմ, ճանապարհաշինության եւ այսինքն այդ բոլոր զարգացումները ձեր աչքի առաջ են եղել։ Դրանից հետո եղել եմ հիմնադիր նախագահը բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության, որտեղ հիմնաքարային մեր խնդիրը, որի պատասխանատվությունը ստանձնել եմ, եղել է ռազմարդյունաբերության կայացումը, ինչպես նաև բարձր տեխնոլոգիական ոլորտում շուրջ 5 անգամ շրջանառության ավելացումը, որը հենց այդ տարիների ընթացքում է տեղի ունեցել։ Մենք ռազմարդյունաբերությունը կարելի ասել, որ զրոյից Հայաստանում հիմնել ենք եւ այսօր արդեն կես միլիարդ դոլարի շուրջ եռամյա պայմանագրեր են կնքվում։ Դրանք այն ամենի արդյունքում են, որ հենց այդ տարիներին այն բոլոր ռիսկային հարյուրավոր նախագծերը, որոնք մեր ընկերությունների կողմից, գիտահետազոտական խմբերի կողմից եւ նաեւ նախարարության ու ռազմարդյունաբերական կոմիտեի կողմից, պաշտպանության նախարարության կողմից առաջադրվել են եւ ֆինանսավորվել են եւ ես հիմա որից հետո 2020, ինչպես։ Գալիս եմ մեր օրը։ Ես ընդամենը ուզում եմ նախապատմությունը ասեմ, որովհետև դուք հարց եք տալիս, թե ինչով է պայմանավորված։ Ես հիմա պատասխանում թե ինչով է պայմանավորված։ Հույս ունեմ, որ հետաքրքիր է, ամեն դեպքում հետաքրքիր է։ Ձեզ համագումարին չթողեցին մասնակցել։ Հարգելի գործընկերներ, քանի որ շատ կարևոր է այս իմ ասածը, որովհետև պատճառահետևանքային կապի մեջ է այն բանի հետ, թե ես ինչու չեմ առաջադրվում քաղաքացիական պայմանագրի մեր նոր ցուցակում, խնդրում եմ, որ թույլ տաք ես ավարտեմ, որովհետև շատ երկար չի տևի, իսկ ես մանրամասների մեջ չեմ խորանա։ 2021 թվականին քաղաքացիական պայմանագրի ցուցակով ընտրվել եմ Ազգային ժողովի պատգամավոր, այնուհետև Ազգային ժողովի փոխխոսնակ։ Ես տեսել եմ, որ Հայաստանում ժողովրդավարությանը վտանգ է սպառնում եւ ինքս նորից ներգրավվել եմ քաղաքական պրոցեսների մեջ։ Այժմ, այս պահին, ես տեսնում եմ, որ մենք անդառնալի կետում ենք գտնվում այն առումով, որ ժողովրդավարությունը Հայաստանում հաստատված է եւ մեր ժողովուրդը իր որոշումներով եւ քվեարկություններով տեր է կանգնում դրան։ Ես տեսնում եմ, որ մեր քաղաքական թիմը ամբողջական եւ լուրջ կազմով ներկայացված է ցուցակում եւ ես տեսնում եմ, որ ես առավելագույնս արդյունավետ եմ բիզնեսի զարգացման Հայաստանում տեխնոլոգիական ոլորտի կայացման, ռազմարդյունաբերական ոլորտի կայացման եւ զարգացման, եւ ես տեսնում եմ, որ Հայաստանում արժեք ստեղծող հատվածում շատ ավելի մեծ անելիքներ ունեմ իմ կուտակած փորձով, գիտելիքներով, եւ ես չեմ ցանկանում ավելորդ համեստություն անել եւ ուզում եմ ասել, որ իսկապես տեսնում եմ, որ կարող եմ այդտեղ իմ պետությանը եւ ժողովրդին ավելի մեծ ծառայություն մատուցել։ Այլ պաշտոն դուրս է գալիս, քաղաքականություն դուրս է գալիս։ Նորից եմ ուզում կրկնել, ես չեմ ընդգրկվել այս ցուցակում, տեսադաշտում ունենալով այն, որ ինձ ավելի էֆեկտիվ եմ համարում Հայաստանում բիզնեսի զարգացման, տեխնոլոգիաների զարգացման, ռազմարդյունաբերության զարգացման, ինչպես նաև Հայաստանի մրցակցային առումով բարձրացման տեսանկյունից, որովհետև դուք գիտեք, ուզում եմ մի բան էլ ձեր ուշադրությունը պայմանավորված է նրանով, որ ես ձեր ուշադրությունը մի բանի վրա էլ եմ ուզում հրավիրել։ Մենք հիմա գնում ենք այն ճանապարհով, որ ապաշրջափակում է տեղի ունենալու եւ առանց, այսինքն ես որևէ կասկած չունեմ, որ Հայաստանի շուրջ բոլոր ճանապարհները ապաշրջափակվելու են եւ այս առումով Հայաստանում տնտեսությունը կարիք ունի մրցակցային լինելու, որպեսզի կարողանա դիմանալ շուրջը եղող երկրների։ Եթե այդքան ձեռքբերումներ ունեք, ապա ինչու՞ չեք ուզում շարունակեք հենց քաղաքականության մեջ։ Այսինքն ես պատասխանեցի ձեր հարցին, որովհետեւ այն պատճառները, որոնց համար ես պետական պաշտոններ եմ զբաղեցնել, ըստ էության ես ունեմ ընտրության հնարավորություն, որտեղ կլինեմ ավելի էֆեկտիվ։ Ես ավելի Պարոն Արշակյան, այսինքն չեք հերքում, որ վիրավորված եք Փաշինյանից, չեք հերքում դա։ Կուսակցությունից դուրս գալու դիմում ես չեմ գրել։ Եվ եթե եւ ընդհանրապես ասած հետեւյալն է, եթե իմ գործունեությանը, կուսակցական գործունեությունը չի խանգարում, իսկ այն չի խանգարում, ապա ես նպատակ չունեմ կուսակցությունից դուրս է գալիս քաղաքականությունից, պարոն Արշակյան, Հարգելի գործընկերներ, քանի որ երբ որ մենք խոսում ենք գործարարության մասին, ընդհանրապես ինձ համար գործարարությունը քաղաքականությունից անկախ երևույթ է եւ այն կետերում, որտեղ որ այդտեղ շահերի բախում կարող է առաջանալ, ես ընտրում եմ գործարարությունը եւ կոնկրետ այս, այո, եւ կոնկրետ այս դեպքում, երբ որ դե շատ ինձ թվում է, որ շատ կոնկրետ եմ ասում։ Ես ասում եմ հետեւյալը, քանի որ ազգային ժողովի նախընտրական ցուցակում ընդգրկվելը եւ ազգային ժողովի պատգամավոր դառնալը կոնֆլիկտի մեջ է մտնում գործարարություն անելու հետ եւ մեր սահմանադրությամբ դա արգելված է, ապա ես ընտրում եմ մյուս ճանապարհը եւ արդեն ասացի, թե ինչի համար։ Այս ԿՊ-ից նեղացվածություն ունեք, օրինակ համագումարի Ժողովուրդ լավ, մի երեխա չենք, ինչ ա նշանակում։ Դե ես ձեզ հրավիրել եմ բոլորիդ իմ սենյակ եւ դրա մասին մենք խոսել ենք։ Ինչ ա նշանակում նեղացվածություն ունես։ Իսկ միգուցե ավելի պրագմատիկ եք եւ հաշվարկել եք, որ ձեր կուսակցությունը մեծամասնություն չի գրավելու։ Հրաշալի հարց եք տալիս, պատասխանում ձեր հարցին։ Իմ կարծիքով մեր կուսակցությունը տանելու է ջախջախիչ հաղթանակ առաջիկա ընտրություններին եւ դրա պատճառները շատ են, չթվարկեմ, եւ ես ինքս կանգնած եմ լինելու այդ հաղթանակի հետևում։ Ջախջախիչ հաղթանակ ում եք ջախջախում։ Հայաստանի ներսում եք։ Ասեմ ինչին, ասեմ ինչին։ Օտարերկրյա տարբեր ուժերին, որոնք որ ցանկանում են, ասեմ։ Չէ, պատասխանեմ։ Լավ եք ասում, իհարկե, եթե չի հնչում, հիմա հնչեցնեմ, թե ինչը եւ ինչ ուժերի ենք ջախջախելու։ Ջախջախելու ենք այն բոլոր ուժերին, որոնք որ Հայաստանում ցանկանում են, որպեսզի ժողովրդավարությունը հետընթաց ունենա։ Ջախջախելու ենք այն բոլոր ուժերին, որոնք որ ցանկանում են, որ Հայաստանում ընտրություններ կեղծվեն։ Այն բոլոր ուժերին, որոնք որ թալանով են զբաղվում, զբաղվել, իրենց կուտակած թալանած բաները, կարողությունները ցանկանում են նորից դնել ընտրական գործընթացի մեջ, որպեսզի նորից գան իշխանության եւ նորից թալանով զբաղվել։ Այդ բոլոր ուժերին եւ այդ թվում նաեւ ՀՀ հարգելիներս, մենք քաղաքականության մասին ենք խոսում, էլի, մենք եւ քաղաքացիները իրենք իրենց քվեով են ջախջախելու։ Այդ բոլոր ուժերին, այդ բոլոր ուժերին, այն բոլոր ուժերին, որոնք քաղաքացու ձայնը պիտի գողանան եւ գողացել են պատմության ընթացքում եւ ելի են ուզենալու գողանան, դրանց ջախջախիչ պարտություն է սպասում եւ մեր ժողովուրդն է դա ապահովելու։ Ես կարծում եմ ավելի հստակ դժվար է ասել։ Եւ նաեւ այն բոլոր օտարերկրյա ուժերին, որոնք ցանկանում են Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը հարցականի տակ դնել եւ տարբեր ներքին ուժերի վրա հիմնվելով ցանկանում են խոցելի դարձնել Հայաստանի ժողովրդավարությունը, տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը։ Այսքանով երևի ավարտում։ Հոգնեցրեց ձեզ։ Ոչ, ոչ մի բան ինձ կյանքում չի հոգնեցնում, որովհետեւ իմ նպատակները հստակ են եւ ես նաեւ ուզում եմ ասել, որ գործարարությամբ զբաղվելը կամ մասնավոր հատվածում զբաղվելը ինձ համար նույնքան պատասխանատու աշխատանք է, ինչքան քաղաքականությամբ զբաղվելը, եւ այդ աշխատանքում ես անհոգնել եմ եւ բոլոր ինձ ճանաչող մարդիկ դա գիտեն։ Այդ սկզբունքը կա գործարարներին այլևս չբերել խորհրդարան, որովհետեւ այս ձեր նշածով, այո, դա խանգարում է քաղաքականության։ Կա սկզբունք այս պահին ցուցակում այնպիսի մարդկանց բերեք խորհրդարան, որ գործարարն ու քաղաքականությունը, գործարարությունը քաղաքականություն չխառնեն։ Տեսեք, սկզբունքները հետեւյալն են, դրանք նշված են սահմանադրության մեջ, որևէ ազգային ժողովի պատգամավոր չի կարող զբաղվել։ Դե մենք տեսնում ենք, պարոն Հակոբյան, դե Արշակյան, բայց ներողություն, մենք հիմա տեսեք, դուք դե ասենք երկրներ կան, որոնց նախագահներն են գործարարներ եղել, բայց խնդիրը չի վերաբերվում նրան, որ մարդը կապիտալիստ է, կապիտալ ունի թե չունի, կամ բիզնես ունի թե չունի։ Խնդիրը վերաբերվում է նրան, որ մարդը չզբաղվի այլ աշխատանքով, քան պատգամավորությունն է, կամ վերաբերում է արվեստին, ստեղծագործ աշխատանքի, կամ վերաբերում է կրթությանը։ Այսինքն, եթե մարդը ինչ-որ մի բան ունի, ինչ-որ մի բիզնես ունի, որը տվել է կառավարման, մեր օրենքը դա չի արգելում։ Եվ իսկ եթե սկզբունքային տեսանկյունից նկատի ունեք, արդյոք դա ընդունելի է, թե չէ, եթե պատգամավորը զբաղվի զուգահեռաբար բանով, գործարարությամբ եւ պատգամավորությամբ, իմ կարծիքով դա ընդունելի չի։ Բայց մենք, բայց ես ուզում եմ նաև ասել, որ ես չեմ տեսել նման բան։ Այսինքն մարդիկ իրենց բիզնեսները տալիս են կառավարման, գնում են զբաղվում են քաղաքականությամբ։ Պարոն Արշակյան, ներողություն, մեկ բան ճշտեմ, դուք ձեր սեփական բիզնեսն եք հիմնելու, թե ուղղակի մասնավոր ոլորտում աշխատանքի եք անցել։ Այդ մանրամասներին կարծում եմ այս պահին չանդրադառնանք տեխնիկական, կտեսնենք, որովհետև այս պահին ես պատգամավոր եմ, այս պահին ես պատգամավոր եմ, զբաղվում եմ իմ աշխատանքով, այսինքն ես հիմա չեմ զբաղվում իմ բիզնեսի պլանավորմամբ, այսինքն կարող է ինչ-որ իդեաներ ունեմ, բայց իմ հիմնական աշխատանքը հիմա ուղղված է քաղաքական աշխատանքին, որով ես զբաղվում եմ մինչև մեր ազգային ժողովի լուծարումը եւ այս պահին կոռեկտ էլ չեմ համարում, կներեք, զուտ բան, այսինքն ԿՊ-ից այլ պատգամավորներ էլ կան, որ իրենք չեն առաջադրվել, օրինակ Խաչատուր Աթանասյան, Հրաչյա Հակոբյան, Լիլիթ Կիրակոսյան, իրենք չեն առաջադրվել։ Հիմա սկզբունքայնություն եք դրսևորել, հակառակվել Փաշինյանի տեսակետին, դրա համար դա ձեզ չի ներվել, ինչպես չի ներվել Հովիկ Աղազարյանը։ Ներողություն, բայց ես կարծում եմ դա անլուրջ հարց է, իմ գործընկերներն են, շատերը իմ ընկերներն են, մեր կուսակցությունում ես որևէ նման սկզբունքային հակասություն չունեմ, ինչ որ հարցեր էլ ունենում եմ, որոնք պետք է հնչեցվեն, մշտապես հնչեցվում եմ, դրա համար երբևէ չեմ հետապնդվել, ինչպես ձևակերպեցիք, եւ ուզում եմ, որ մենք այդ հարցերում անհիմն ուղղակի տենց հարց-պատասխան հարցեր չտանք։ Ինչու՞ այլ պատգամավորներ չեն առաջադրվել։ Հարգելի գործընկերներ, հարցրեք նրանց, ովքեր եղել են, չեն առաջադրվել, ինձ հարցնում եք, որ ինչ պատասխան։ Այսինքն Փաշինյանը մաքրում է։ Պարոն Արշակյան, քաղաքական ընդունվել։